Բարձրց սարգել հեռուստատի տողներ 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Պոլիտեկոնոմիա հետազոտական ինստիտուտից քաղաքագետ Երևանդ Բոզոյանին։ Բարձրց պարոն Բոզոյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բելարուսում շարունակվում են բողոքի ակցիաները ընդդեմ նախագահ Լուկաշենկոյի վերընդման։ Այսօր հայտնի դարձավ որ Բելարուսի կառավարությունը հրաժարական է տվել, Թուքել Ձեր վերջին հոդվածում գրել է, որ Բելարուսում Լուկաշենկո Բայց նաև կարծիքներ կան, որ Պուտինն ամեն կերպ կփորձի աջակցել Լուկաշենկոին եւ պահել նրան իշխանության, քանի որ սա արևմուտքի վրոսաստանի կռիվն է։ Ի վերջո ինչ է սպասվում Բելարուսում, Դուկաշենկոն դեռ որքան կշարունակի պայքարել իր իշխանությունը պահպանելու համար։ Գիտեք, ես կարծում եմ, որ անի ինչ որ կատարուած Բելարուսում ամբողջական պատկերացում չունեն Բելարուսից դուրս այնի mapsto, որ մոլորը դասական, այսպես ասեմ, մոտիվցիա ունեն։ Իրականում Բելարուսում բացի ամդությունները որ վստահություն չներշնչեցին բելարուսական հասարակության mm -hmm. կողմից, ընտրություններից հետո Լուկաշենկոն դիմեց շատ կոշտ մեթոդների եւ ուժայինները ամբողջ երկրում եկ սկսեցին կոշտ այսպես ասած ծեծել ու ջարդել ոչ միայն բողոքավորներին, այլ նաեւ ապահական մարդկանց, այլ նաեւ հասարակության այն շերտը, որը ավելի իներտ էր, ավելի չեզոք էր, ինքն էլ զգաց իր վրա այս ճնշումները եւ արդյունքում Բելարուսում փաստացի առաջացել է այնպիսի վիճակ, որ որ ժողովրդի մոտarapես 90% -ը պահանջում է Լուկաշենկոյի հեռացումը։ Դա յուրօրինակ դարրել է ազգային գաղափար։ Բելարուսում կա երիտասարդություն, փոկրատիվ երիտասարդություն, որը արտասամանյա հիմնականում արևմտյան գրանդներից սնված, իրենք երիազում են, որ Բելարուսը դառնա արևմտյան տիպի պետություն դեևրոպական եւ ավելի ծարաբյուրներով եւ եվրոմեծյան հետ։ Սակայն արեմության Բելարուսի հիմնական այդ միջին դասը դա այդ Ա, աշխատանքային կոլեկտիվների աշխատող անձինքներն են, անթաշ ծառայողներն են, որոնք ավելի շատ հակված են Ռուսաստանի հետ այսպես ասես այս միությանը, որտեղ Բելարուսական ժողովրդի ինքնության մեջ Ռուսաստանը չի մոտ այդ ինքնությունը։ Ա, Սակայն թե պրոռուսական շարժակտերին եւ թե պրոարեմտյան շարժակտերին միացնում է մի մի գավափար՝ Ազատել Լուկաշենկոյից։ Այնտեղ չկա ընդգծված պրոարեմտյան ուշ կամ ռուսական ուշ, որը աշխարհակահաղական խնդիր դնի, ինչպես որ Հայաստանում 2018 թվականին չկար աշխարհակահաղական խնդիր, այլ խնդիրը որ Արիմուտը փորձում է ակտիվ մասնակցուն լինել այս հարցի շուրջ եւ փորձում է հանրային կարծիքը իր կողք կա տանել, որը շատ հասկանալի է։ Եթե Ռուսաստանը ճիշտ քաղաքականություն տանի, А па яс կարծում եմ, որ 벨라רוսական հասարակության կարծիքը հիմնականում չի փոխի Ռուսաստանի հանդեպ դիրքորոշումը։ Այսինքն դուք նմանություն եք տեսնում այս պահին 벨라רוսում կատարվողի եւ 2018 թվականի Հայաստանի։ Այո, ես կարծում եմ, որ ես կարծում եմ, որ 벨라רוսում Հայաստանի նման չկա աշխարհակաղակական այսօրվա դրությամբ, բան։ Իհարկե, Արմուտքը ուզում է այդ աշխարհակաղակական դոմինանտային դոմինանտա տալ 벨라רוսական այդ բողոքական շարժմանը, սակայն բողոքական շարժման հիմնական զանգվածը հակառուսական դրամատարածություն ունի։ Ինք ուղակի հոգնա, հոգնալ է արդեն Լուկաշենկոից։ Ինք ուզում է տեսնել երկրի ղեկավարին ավելի այլ մարդ։ Մի կողմ թողնենք, թե Լուկաշենկոն ինչ դեր է կատարել։ Լուկաշենկոն շատ մեծ դեր կատար է կատարել Բելարուսական պետական համանուն համար։ Ինքը տընտեսյուն է այսօր Լուկաշենկոյի կառավարման ընթացքում այս 10 տարիների ընթացքում օրինակ, ասեմ, համախառն մեկ շնչի վրա համախառն ներքին արժունքով Բելարուսի խաղաղացին 50% լավ է ապրում, քան Հայաստանի քաղաքացին կամ Վրաստանի քաղաքացին կամ Ադրբեջանի քաղաքացին մոտարապես երկու անգամ ավելի լավ է ապրում, քան Ուկրաինայի քաղաքացին։ Ուզեմ ասեմ, որ դա այդ լարիկացության բանը, դա մի կողմն է, բայց յուս կողմն է կայանում նրանում, որ 26 տարի այդ մարտը ռեկովերելով, մարդ արդեն հոգնել է հասարակությունը մի մարտու տեսնել երկրի ռեկովեր։ Այս սա է ֆխնտիրը, այսինքն այն ֆխնտիրը, որը գալիս է նրանից, որ լատենտ մակարդակով բռոկնացությունը կար միշտ Լուկաշենկոյից արդեն տարիներ, ասենք են որ մոտ ըստ ցուցաբար 10-15 տարի հետո արդեն ցանկացած ռեկովերս մարտիկ հոգնում են։ Այդ հոգնածությունը լատենտ մակարդակի է լինում, երբ որ կատալիզատորը գալիս է դա կատալիզատորը կարող է արտնանցնել մարտքից այդ զգացողությունը։ Ինչ որ կատարվում է այսօր Բելարուսում։ Եթե ասում եք, որ աշխարհական քաղաքական, հա, այդպես զարգացումներ չեն, այսինքն արտաքին արտաքին զարգացումներ չեն, բայց Արամուտը փորձում է ակտիվ դեր կատարել... ակտիվությունը դուք ինչպես եք բացատրում այդ արեմյուտքի փորձերը հետ կապված թե հենց նրանք են կոորդինացնում այս ամենը միանշանակ իրենք փորձում են կոորդինացնել որտեղ իրենք կատալիզատրի դեր կատարեցին ողոքի համար այսինքն արեմցյան այդ հիմնադրամները երիտասարդությունը կատալիզատրի դեր կատարեց եւ իրենք փորձում են այդ ողոքը ողորթել շատ հասկանալ է իրենց շահերը հիմա եթե ռուսաստանը Ինքը կարողանա adekvat ճիշտ քաղաքացիություն տան Ինք դույթի դայ դայ դույթի դայ ու ինքը թույլ չի տա այդ ուղղորդումը եւ որտե բնում պայ է պայքար հանրային քարտիկի համար։ Հանրային քարտիկը այսօր միակն է, Լուկաշենկոյից ազատվել։ Այդ հանրային քարտիկը ուղված չէ Ռուսաստանի դեմ կամ կողմ։ Հիմա եթե Ռուսաստանը աջակցի շառնակի աջակցել Լուկաշենկոին, ինքը կկործանի հանրային քարտիկում Ռուսաստանի վարկանիշը կանկում կապրի եւ արիմուտը հաջողություն կունենա, ինչպես որ եղավ Ուկրաինայում։ Այսինքն հիմա Ռուսաստանը պետք է ճիշ Դրա ցնքում ինքը ի՞նչ ստացավ։ Իսկ քո փորձի այլ տեխնացույի առաջադրել Ոճը այն փորձի, տեսեք, Բելարուսում այն մարտիկ, ով ղերո Արամ Մտամեդ Արամեցյան գրանտեր էին ստանում, այդ մարտկաց Արամուտկը աճեցներ։ Եվ եթե Լուկաշենկոն փորձմ էր այդ մարտկաց ճնշել, Արամուտկը միանգամից մատեր ཐապ տալիս Լուկաշենկոն եւ թույլ արտադրում էր, որ Լուկաշենկոն այդ մարտկաց հանդեպ ավելի լոյալ լինի։ Միջdeter ռուսական շրջանակների, ռուսամետ կոգմնակիստերի հանդեպ Լուկաշենկոն է ըննշում, բայց Ռուսաստանը ոչ մի բան չի անում, որ այդ մարտկանց ինքը աճակցի։ Բազմաթիվ ռուսամետ գործիչներ բանտերում էին գտնվում Լուկաշենկոյի կառավարման ժամանակ եւ Մոսկվան դրանց մասին մատմատին ծեր տալիս, որ այդ մարտկանց աճակց էր։ Իրականում Լուկաշենկոն մաքրել է այդ քաղաքական դարձ ռուսամետ գործիչներից, իսկ Արեմուտ մետ գործիչներից չի կարողացել մաքրել, որտեղ Արեմուտը այն ամենանի աճակց էր այդ մարտկանց։ Իրականում իրենք ունեն դիրքային առավելություն, բայց այդ դիրքային առ աշխատանքի արդյունքում է ելել եւ ռուսաստանի ճաշակցանքի արդյունքում։ Սա է խնդիրը։ Հիմա այսօրին շատ է քննարկվում նաեւ թե արդյոք ճիշտ է Նիկոլ Փաշինյանի կողմից Լուկաշենկոին հենց ընտրվել ու հաջորդ օրը շնորհavorել, երբ քվեարկության արդյունքներն են ամփոփված չէին։ Կանեւոր այս հարցի շուրջ քարտիկները տարբեր են, Ձեր դիքորոշումն է հետաքրքիր, ինչպես է գնահատում Նիկոլ Փաշինյանի այդ կայլը։ Տեսեք, ես մի քիչ ավելի ուրիշ ձևի կմոտենամ այս խնդրին։ Ընդհանուր առմամբ հաշվ այ Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է եւ ԵԱՏՄ-ի անդամ է, բայց միաժամանակ նաեւ տեսնելով որ ժողովուրդը Բելարուսում Լուկաշենկոյ դեմ է դրամադրված, ես կարծում եմ որ Հայաստանը այստեղ կարող էր ավելի ճկուն, ավելի դիվերսիֆիկացված դիրքորոշում ունենալ։ Այսինքն, ես օրինակ берեմ, եթե ես լինեի Հայաստանի ղեկավարի դերում, հա, կամ ասենք այնպեսի մարտ որին ես կարող էի խորհուրդ տալ, Ա, ես կոչ կանեի, որ ասենք օինակ բարգավաճ Հայաստանը, քանի որ գիտենք, որ ցարուկյանը գիտեն, ավանդական կապեր ունեցել Լուկաշենկոյի հետ։ Իրանը քընտրել է, որ ինքը աջակցեր շնորհավորել Լուկաշենկոին, նույն լուսավոր Հայաստանը, որը համարվում է եվրոպական, հա, կողմնորոշում ունեցող ու կուսակցություն։ Կը քընտրեի, որ Էդմոն Մարուկյանը կոչով հանդես գար, որ ինքը աջակցում է ընդդիմությանը, իսկ ես, որպես երկրի ղեկավար, շնորհավորելով Լուկաշենկոին, միաժամանակ կոչ կանեի, որ Լուկաշենկոն Սա քաղաքացիություն է։ Քաղաքացիությունը ոչ թե շնորհավորել կամ չշնորհավորելն է։ Քաղաքացիության մեջ բազմաշերտ, բազմագույն քայլեր կան։ Հայաստանում ողորմաբար քաղաքացիության մեջ հասկանում են հրիկոպալ սեվ սպիտակային քայլեր։ Կամ դու քզնանքով աջտանում ես Լուկաշենկոին, կամ դու հայտարում ես իրեն ժողովրդի ճշնամի։ Մེད་պիսի բան չկա ռեալ պրակտիկ քաղաքացիության մեջ։ դու դուք էլ նկատեք բոլոր երկրներում էլ բազմագույն գնահատականներ կան՝ տարբեր տիպի հին հականում ասենք արը մտքում աջակցում են ժողովրդին, բայց ելի բազմագույն ձևով։ Լիտվան, Լիտպլես, Բանա Լեհաստանը այլ ձև է դիրքորոշում ունի։ Միացանուակների դիրքորոշումը այլ է, Գերմանիան այլ է, Ուկրաինան այլ է, բայց ընդհանուր ուղենիշը parz է։ Հյատմա երկրները նույնպես ավելի ճող, ավելի մեղմ, այսինքն Հայաստանը ըստ էության ունի քաղաքականություն, որի արդյունքում ես կարող եյի ասել, որ Հայաստանը այսպեսի դիրքորոշում պետքան ունի, որովհետև այսօր Հայաստանի ղեկավարը այսօր կտրել է իր ամբողջ կապերը քաղաքական դաշտի։ Հետինքը չի կարող հանդրանքով դիմել ոչ լուսավոր Հայաստանին, ոչ բարգավաճ Հայաստանին, ոչ այլ շաջնակտեին։ Արդյունքում Հայաստանում self-spitakayin մոդելը եւ երբ որ երկրի ղեկավարը շնորաւում է Լուկաշենկոին եւ Լուկաշենկոն հայտնվելու է լուսանսկից դուրս Բնականաբար հասարակում սկսվել է ծաղրել այդպիսի դիրքորոշմանը, որտեղ սա քաղաքականություն չէ, սա է խնդիրը։ Տեսեք, վարչապետի շնորհ հավրանք հետ կապված անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը իր հարցազրույցներից մեկում ասել է, որ որոշումներ նոթից չեն ծնվում, ամբողջական ռիսկերի գնահատում է կատարվում եւ ըստ այդմ Հայաստանի Հանրապետության շահերից բխող որոշում է կայացվում, մեջբերեմ։ Հեղափոխության ընթացքում մենք հայտարարել ենք, որ Արտակին քաղաքական օրակարգում փոփոխություններ չեն լինելու։ Շատ կարե որջապետ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում հայտարարել է որ արտաքին քաղաքականությունը զրոից են սկսելու։ Այս հակասություն ինչով է պայմանավորված։ Ձեզ համար հասկանալի է թե այս պայման ինչ արտաքին քաղաքական օրակարգ մենք ունենք։ Գիտեք, ասեմ ձևակերպեմ, երբ որ իրենք հայտարարում են արտաքին քաղաքականության օրակարգում փոփոխություն չլինելու, դա չի նշանակում որ արտաքին քաղաքականությունը պետք է սառեցված լինի, հա՞։ ասեմ ձևակերպեմ, որտեղ արտաքին քաղաքականությունը միշտ պահանջում է նախաձեռնողականություն։ Ոբեր խաղոր ուղենիշները պահպանելով դու կարող ես նախ դերնողականին ես տարբեր ոլորտներում տարբեր խնդիրներ դնես, ասենք օրինակ Թուրքիա-Հունաստան հարաբերությունների հետ կապված դու ավելի ակտիվ կարող ես լինել, արաբական աշխարհում process-ների հետ կարող ես ակտիվ լինել, ոչ մեկ դրա գլխավոր ուղենիշի հակասություն չի լինում։ Բայց երբ որ երկիր ընդունում է քաղաքացիություն, այսինքն ճունի քաղաքացիություն, ꞉ այլ ասել եթե քաղաքականության բացականության պայմաններում նախկինում ինչ որ եղել է այդ նախկինի վրա ուղակի դոկումենտ այն ինչ որ կա ու շառավանակումես հայտարումես որ ունենես չի փոխվելու ու դրանից ոչ ինչ որ մեծ հաջողություն ես ունենալու։ Բայց դրանից զուգահեռ նաև հայտարում է որ զրոից են սկսելու արտակին քաղաքականությունը։ Դե գիտեք ես նույնիսկ հայտարություններ եմ կոմպ թողնային, ես տեսնում եմ կոնկրետ ֆայլերին։ Իրենց կոնկրետ ֆայլերը արտակին քաղաքականության մեջ ոչ փոփոխություն չկա։ Բայց այդ փոփոխություն չննըլը լավ է այնի մասը որ նրանք չեն գնում փողոցների ռադիկալ փողոցներին որտեղ այդ փողոցները կարող են վտանգել մեր արտաքին քաղաքացին։ Մյուս կողմից ճիշտ կննեմ որ ինքը ավելի նախաձեռնողական դիներ է։ Ինչոր ես ասացի օրինակ նույն Լուկաշենկոյի հետ կապված, Բելարուսի հետ կապված, Ռուսաստանի։ Բայց տեսեք այսօր մենք ճունենք փողոցում, բայց քաղաքական մակարդակով Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների մեջ կապ չկա։ Տեսեք Վերջին Տավաշյան դեպքերի հետ կապված, հա, հիշում եք թե ինչ ինտենսիվության մեին կ Erdogan ու Aliyev։ Այո։ Իշում եք դա։ Հայաստանում այդ կապի հիմնականում արտգործ նախարարների մակարդակով եւ գլխավոր штаբերի ղեկավարների մակարդակով։ Դուք հասկանում եք ինչքան վտանգավոր վիճակի մեջ են։ Նույնիսկ Ալիևը, որ անընդհատ կապի մեջ է Erdoghan-ի հետ, 1-1 կապվում է նաեւ Putin-ի հետ։ Մեր մոտ մենք Փաստացի Erdoghan-ն է հերոսացածը։ Այո, այսինքն փաստացի ստացվում է որ Erdoghan-ի, Aliyev-ի եւ Putin-ի միջ կապ կա։ Ստացվում է որ մենք որ մեր ռազմավարական դաշնակիցներ ռուսաստան այդ կապը հիմնականում գլխավոր շտաբի ղեկավարները եւ արդգոց նախարարների միջև է։ Սա ինչո՞վ է պայմանավորված։ Սա պայմանավորված է նրանով, որ երբոր հայտարում է որ մենք արտաքին քաղաքականության փոփոխություն չենք ունենում, ուղենիշի իմաստը ճիշտ է, բայց այդ ուղենիշից բացի դուրս ինքը ուրիշ բովանդակում ցույց չունի։ Այսինքն չկա։ Ասենք տեսեք, Հայաստանը կնքել է ասոցիատիվ համագենագիտը կնքել եվրոմիության հետ, չէ՞։ Ռոնդակության մեջ ոչ մի բան չի ա, չի, չի աշխատում։ Այն ծրագրերը որ պետք է աշխատեին, այն որ պետք է Հայաստանը օկնություն ստանար, որտեղ ոչ մի բան չի աշխատում, չկա այդպիսի բան։ Կամ Հայաստանը ի պատմությամբ Հայաստանը ակտիվ շոր ոչ մի հասարակ մարդը, նույնիսկ փորձագետների մակարդակով անորոշությունը թե ընդհանրապես Հայաստանը ինչ ռոնդակային քաղաքացուն է տանում, հա։ Այսպիսի վիճակ է, իսկին՝ միայն ուղինեշներով հայտարարել եւ թախտից նստել, որ ես այսպիսի քաղաքացին եմ, դա քաղաքացություն չէ դա կարծոք այնական բացակայություն է սա է խնդիրը հիմա գալով նորից Բելարուսին ինչպեսին կլինի Բելարուսը Լուկաշենկոից հետո եւ Հայաստանի վրա ծาว որևէ ազդեցություն կարող է ունենալ թե ոչ նույն է դա կարծոք այնավք է թե Բելարուսական ճգնաժամը ինչպես կար հանգուցալուծվի եթե Բելարուսական ճգնաժամը հանգուցալուծվի խաղաղ պայմանով խաղաղ ճանապարով ապա ես կարծում եմ որ մենք ավելի հագիստ կարող ենք լինել եւ այդ խաղաղ ճանապարով հանգուցալուծումը բնականաբար կարող է առաջացնել որոշակի ե հական փոփոխություններ Ռուսաստանի եւ Բելարուսի միջ, ասենք կարող է Բելարուսը կամած-կամած հրաժարվել, ասենք օինակ հավքի մակարդակի բաներից, եթե այնտեղ ասենք իշխանության գա, այսպես ասած արևմտամետ ուժը։ Եթե այնտեղ գա ռուսամետ ուժը, ոչ մի բան չի փոխվի, դեղ արդեն ուրիշ սիտուացիա է, բայց կարող է շատ ավելի բտանգավար process-ներ գնա։ Կարող է այնտեղ գնա ուկրաինական մայդանի ճանապարհով, որտեղ Լուկաշենկոն իրեն պահում է շատ կորշտ, ինքը զիջումները չի ուզում գնա։ Արդյունքում ալեմետը կկիրառի իր դեմ այսպես ասած մարտի մեքեմ գործընթաց, որը պեսի կարողանա ազատել Łukashenko-ից։ Եթե այդ քիչ ճանապարով գնա Բելարուսա, ապա այնտեղ կարող է առաջանալ ամգծված հակառուսական իշխանություն, որը կկտրի իր հա հարաբերությունները թե Հապկի Մակարդակով եւ թե իԱԹՄ-ի Մակարդակով Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի պաշտպանողական համակարգը ամբողջ պետք է փոխվի, բնակարար այդ համակարգը չի կարող իր ազդեցությունը ճանաչել նայե մեր տարածաշրջանի վրա։ Այդ իմաստով մենք նույնպես պետք է պատրաստենք։ Ես էլ չեմ ասում շատ ավելի վտանգավոր process կարող լինել։ Ո՞ր process։ Եսի մեջ չեմ ուզում դրա մասին շատ լուրջ կամ բան առ մեծ հավանականություն չեմ տեսնում, բայց աստված չտա որ եթե Ռուսաստանը շատ ավելի կործքային դինի Բելարուսո, ապա դա կարող է հակազդես ու առաջացնել դու Ռուսաստանում։ Որտեղ Ռուսաստանը գիտեք, որ այնտեղ է հանդիսացել կա վիրուսի ճգնաժամը բոլոր ժողովրդերին դժգոհության մեջ է գցել ես դստմիկ են ինչա կատարում խաբարոսկում այդ խաբարոսկի process-ը եթե գումարում ենք 벨արուսական process-ին ապա դա կարող է միёр պայթել մոսկվայում իսկ եթե ռուսաստանում սկսվեն այդ ցնցումները մոտավորապես այնիշ որին մենք տեսնում ենք 벨արուսում ապա կարող է ռուսաստանի կենտրոնական իշխանությունները կտրուկ թուլանալ իսկ ռուսաստանի կենտրոնական իշխանության կտրուկ թուլացումը ուղղակիորեն կսպառնա հայաստանի անվտանգությանը մեր տարածաշրջանում որովհետեւ ตุրքիան այսօր բادرությամբ ուղակի

Իքե դիստեսը կտերը հայտնել է BBC-ի այդ BBC թղթակիցին, այսինքն استեղ մեր համար ինչ-որ սենսացիոն նորություններ չկան, որ մենք իմեն նորովի վերլուծենք, թե ինչ է կատարվել, ինչ չի կատարվել։ Երբ որ հիմա քննարկվում է, թե ինքը ինչ է ասել, ինչ չի ասել, ասել այս կամ հարցի շուրջ, իմնալ շատը զարմանալու է, որտեվ ինքը -որ մեծ հաշվում է 2 տարի նույն բանը ասում է։ Եվ այդ 2 տարիի մեջ մեր գնահատականները практиկորեն չեն փոխվել։ Հարամաղի հետ կապված իր դիրքորոշումը լղոզված, հեղուկ էպλεκտիվ անորոշ դիրքորոշում է որը նյարթայնացնում է միջնորդներին եւ այդ հարցադրումները դրանով էլ ճամփանարված եւ իր գնահատակ իր այսպես ասած կրկնությունը, որ ինքը ինչ էր ասում Ղարաբաղի հետ կապված ցույց է տալիս, որ մեծ հաշվով ինքը չի փոխել իր դիրքորոշումը։ Բայց նաեւ խոսեց Վիեննա եւ Սանկտպետերբուրգի estatales պայմանավորվածությունների դե գիտեք երբ որ մարտը սխալները ցույց տալիս, բայց սխալների արդյունքում գանկը պարտադրում է որ ինքը գա արդեն այն կետին որից ինքը փորձ մեր հրաժարվեր ինքը ստիպված արդեն դա նշում է որտեվ ինքը այլ տարբերակ չունի Պարզ չէ որ ասենք երբ որ երբ որ առաջանում այդպիսի կոնֆլիկտային իրավիճակ երբ որ այդ կոնֆլիկտը մենք բոլորս էլ հաշվում ենք առաջացել այն բանից որ Ադրբեջանը դժգոհ է բանակցային process-ից եւ Ադրբեջանը փաստացի այսպիսի քայլի է գնում եւ առաջինը որ պետք է կողմերը նստեն բանակցեն պետք է բանակցեն այդ վեննայում Սանտ Պետերբուրգում տնուված այդ համազենությունների շուրջ ինչ որ այսօրվա իշխանությունը ፓստորեն փոխեց վերելակային այսպեսաս պայմանավորություններով եւ անցավ թակարդը հնարավորություն ունենք դա նորից վերել օրակարգ այդ պայմանավորվածությունները կամ թղթի վրա գրած են պարզապես երբ որ հայաստանը բայց օրակարգից դուրս են հօրակարգից դուրս են եկել Փաշինյանի եւ Ալիեւի համատեղ ջանքերով երբ որ իրենք այդ ջանքերով դուրս եկան հիմա այդ օրակարգը թղթի վրա կա բայց Ալիեւը արդեն չի գա այդ պայմանավորնին որովհետեւ Ինքը ըստ էության դժգոհ է այդ վիճակից, ինքը հողում է անելու այն բանի վրա, որ Հայաստանը փաստորեն դեստրուկտիվ դիրքորոշում ունի բանակցային process-ի մեջ, ներքաշելով Ղարաբաղը դարձնելով բանակցային կողմ այսպես այս, բանով, եւ ըստ էության ինքը կարող է հաջողություն ազմանագրել դիվանագիտական ճակատին, որտեղ միշտ որտենել են նervinացած այդ վիճակից։ Միշտ որտները զգալով որ Ադրբեջանը դժգոհ է եւ առավել եւս, եթե ապրիլյան պատերազմից հետո ակնհայտորեն բոլորը արժանացել էին որ մեгаվատը ադրբեջանական կողն էր, Դամար միշնորտները արձանագրեցին այդ պրոհայկական այսպես ասած պայմանավորությունները Վերնայում ըստ սանտ, Սանտպետերբուրգու։ Այս տողուսյան փոքրիկ բախումներ արդյունքում այդպեսի արձանագրում չկա։ Այսինքն մենք այնտեղ դիվայնագիտական ճակատում մեծ հաջողություններ արձանագրեցինք։ Այսօր այդ հաջողությունը մենք չենք կարող արձանագրել։ Ճիշտ հակառակը այստեղ կարող է ադրբեջանցիները հաջողություն արձանագրեն, եթե քանի որ իրենք դժգոհ են, իրենք կարող են ստիպել որ միշնորտները արդեն հայտարարելով հանդես գան կոչանելով հայկական կողմը որ հայկական կողմը ավելնորթ առջակայացումներով հանդես չգա։ Սա էլ քնթիրը։ Իտեպ ինչով է պայմանավորված ապրիլյան պատերազմի նկատմամբ այս իշխանությունների այսպես հակասական վերաբերմունքը։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս իշխանությունը, որ եկել է իշխանություն, հա, այս ուժերը, որի կներ իշխանության, իրենք փորձում են համատություն տանել նախկինի հետ, նախկինուն բոլոր ինչ որ կատարվել է հamarinը որ վատ է եղել, եւ որպեսզի իրենք զրոից սկսեն, որ ամեն ինչ լավ լինի։ Պայცა բոլոր հեղափոխականների գործելաոչն <դժժժժ> է։ Հիշու՞մ եք 17 թվականին, որ բոլշևիկները եկան իշխանության, իրենք ցարական իշխանությունը, ցարական Ռուսաստանի ամբողջ պատմությունը ուզում էին ուզում էին նոր Ռուսաստան կերտեին։ Հետո այ այ հայտնական մեզ պատերազմը ստիպեց, որ իրանք նույնիսկ պագոններից էին ազատվել, զինվորական պագոններն էին մերժել նախքին ցարականի fprintf, հա։ Երկրորդ համաշխարհային պատերազմը պատ, ստիպեց, պա� որպես իշխանները կամաց-կամաց փոխեն իրենց դիրքորոշումը եւ կամաց-կամաց վերադարձան այսպես ասեմ բաներին ցանկացած հեղափոխության այսպես ասած ցախակողման հիվանդություն է դա երբ որ հեղապողակը գալիս է իշխանության եւ ինքը ասում է թե ինքը պիտի նոր աշխարհ սարքի հինը քանդելով Այս նույն ոչը այս իշխան մարդկանց մեջ է, սա է տեսնում եմ դա։ BBC-ի լրագրողի ձևակերպմանը, թե Ադրբեջանի հետ խաղաղության հասնելու ճանապարհ գտնելու խոստումներով է Նիկոլ Փաշինյանը եկել իշխանության, վարչապետը որևէ կերպ չհակադարձեց։ Եվ այս օրերին այս հարցը շատ է քննարկվում, թե ինչու չհակադարձեց։ Ձեզ համար հասկանելի է, ինչ խոստման մասին են խոսքը եւ ու՞մ է խոստում տվել Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, ես չեմ կոնսպիրոլոգիայի մեջ չեմ ուզում դավաճանության տեսությունների մեջ չեմ ուզում մտնել fashioned որ իշխող չարուժերը իրենք ասել էին բանը։ Պարզապես կա հետևյալ կապը, որ քանի որ ինքը Թավշա հեղապահության արձինքում եկել իշխանցան, քանի որ ինքը ժողովրդի ներկայացիչն է, ինքը պետք է որ այս հարցում պետք է գնար ավելի, այսպես ասեմ, խաղավասեր դիրքորոշումներով։ Սա է խնդիրը։ Բայց Fashionian-ը հայտարարեց, որ ստեացան ինքը պատրաստ էր դրան, պարզապես Ադրբեջանը մերժեց այդ դիրքորոշումը, այսինքն այստեղ ես այսպես մեծ հակասություն չեմ տեսնում անկեղծ ասած։ Իր մոտ գեղարվեստական հակասությունը կարเหมือน նրա մեջ, որ ինքը իր էկլեկտիկ եւ հակասական դիրքորոշումներով Ղարաբաղի այդ թեմայով։ Մարտիկ տեսնում է, որ ինքը ըստ իրության պատրաստճի այդ խնդրին, ինքը ողակյորեն որպես մարտ չտիրապետում այդ դրոբլեմատիկային եւ քանի որ չտիրապետում, առաջացել է լուժ պրոբլեմ։ Եվ միջնորդները եւ երկրները հաշկացել են, որ բանակցային process-ը կարող է կանգ առնել։ Եթե բանակցային process-ը կանգ առավ, ապա պատերազմի հավանականությունը մեծ պատերազմի հավանականությունը մեծանում է։ Եվ իրենք անհանգստացած են այս հարցով։ Եվ քանի որ պատերազմի վտանգի պտանգը կա, բնականաբար բոլորը, ծդրսում եւ թներսում, այդ զգալով այդ վտանգի վտանգը, իրենք անընդհատ process-ը մտահոգությունը ներկայացնում են դուք փաստացի եկել եք, եկ, եք դուք <th>հավ շե հեղապողության ներկայացներ եկել նրկ, եք, եք, եք պիտի որ ավելի խաղ լիներ բայց հիմա ավելի մեծացել է պատերազմի վտանգը օգոստոսի 19-րդ նախագահ Սերժ Սարկյանը ապրիլյան պատերազմի վերաբերյալ ասուլիս է հրավիրել ինչի՞ է կարծում ինչու՞ հենց այս փուլում ինչու՞ ապրիլյան պատերազմի մասին որոշեց խոսել երրորդ նախագահը Ես կարծում եմ, որ դա պայմանավորոցային հանգամանքն է, որ այդ ապրիլյան պատերազմի այդ հանձնաժողովը երբ որ ստեղծվեց, երբ որ քննվեց այդ խնդիրները, եւ այդ ապրիլյան հանձնաժողովի արձանագրները, пастоրեն այն ինչ-որ հիմա Իրանքում են իշխանությունները ունեն, հիմնականում փարատվում են այն տեսակետները, որ նախկինում կար, եւ пастоրեն Սերսոակսանը զգալով, որ այդ արդեն հասարակությունը արդեն այդ նախնի միֆերը հրաշալվելը ուզում է այնպես ասած այդ օգտագործել այդ իրավիճակը այս ապրելան պատրաստ մի այդ կապված արդեն իր ներքա առաջակներով աստորեն ներկայացնել այն ինչ որ եւ ցույց տալ որ այն ինչ որ նախնինում կային այն միֆերը այդ միֆերը աստորեն իրականցնը չեն համապատասխանում եւ ինքան ժամանակ ճիշտ է բացահայտումներ կանի ձեր գ Ես չեմ կարծում, որ բացահայտումներ լինեն, բայց ինքը փաստացի կարելի ասել, որ նախապատրաստված է արդեն հասարակության այն իմաստով, որ արդեն եթե նախкинуմ կար որոշակի պատկերացումներ, հա, որ անժամանակ մեր բանակը հայտարարիք վիճակի մեջ չի դեմ զենք զինամթերքի վիճակներ շատ ված, չի դեմ մարտիկ չի դեմ փայտերով էին կրվում կամ չի դեմ ինչ-որ բաների մեջ, տանկերի մեջ, ասենք ջուրը լցված, բանիտ ամեն ինչը, քանի որ սա փարաթվեց, Եվ ըստ ծերության մարտիկ արդեն կամաց-կամաց հասկացելային որ այդ մոլ նախկի միֆերը զուտ օկտագործված զուտ պոպուլիստական բաներ էին օկտագորած։ Հիմա այսօր Սերսաքսյանը փորձել է այդ, այդ փարատված միֆերը արդեն ներկայացնել եւ ծուստալ որ այն ժամանակվա այդ պատերազմի ժամանակային մեгаդրանքները որ հնչում էին այն ժամանակվա աշխարհական համձեպսին էին։ Այսօր Ժիրար Սեֆիլյանը գրառում կատարել, որտեղ նշել էր, թե Կիսագաղութային Կերեի քիչ համակարքի դատախազության եւ դատարանի որոշումները իրենց համար ոչ մի արժեք եւ նշանակություն չունեն, ժողովուրդն է որոշողը մեջբերեմ, եւ մենք համոզված ենք, որ մեր նախաձեռնությամբ մեր ժողովուրդը շուտով ազատելու է Ալմենբիլյանին եւ Սմբատ Բարսելյանին։ Մենք նաև համոզված ենք, որ շուտով մեր ժողովուրդը ոչ միայն տալու են նախկինների горծը շարունակող այս վարչակազմի գնահատականը, այլև ոգի է կանգնել ու եւ նրան ուղարկելու է ուր որ հարկն է։ Ինչ գործողություններ սпасել սասնա ծռերից։ Եկեք դեք ես չեմ կարող կանխատեսել թե ինչ գործողություններ կարելի է սпасել, բայց մի բան կարող եմ ասել, որ եթե երկրում ճահաստի թվի ինպերատիվային գավաթը որ զենքի ուժով չկարելի գործողությունների դինել, ապա այդ երկիրը ապագա չի կարող ունենալ։ Իմն ու դա մի անշանակ է։ Այսինքն մենք պետք է հստակ ունենանք այն խաղի կանոնը, որ ցանկացած գործընթաց պետք է խաղաց բույդ գրի, որովհետեւ եթե զենքի ուժով ինչ-որ մի խումբ կարող է փոխել իշխանությունը, ապա այդ նույն զենքի ուժով այդ իշխանությունը կփոխի մեկը մեկ, մեկ ուրիշ ուժ։ Մենք արդեն կը պետք է մորանանք արդեն դեմոկրատական ինստիտուտներին, մենք պետք է դառնանք արդեն աֆրիկյան ցևախմբերի մի ցևախմբերի մի հավաքածու որտեղ բարերաբար մի ցեղ ուժով կարող է փոխել իշխանությունը եւ հաստատել ժամանակավոր պես իր իշխանությունը։ Բայց ես կարծում եմ որ այդ process-ը շատ երկար չի տևի, որովհետեւ հաշվառնելով մեր աշխարհակարական դիրքը, հաշվառնելով այն ըտանգները որ կա բանով, Հայաստանը շատ արագ կվերանա։ Դա իմը միանշանակ մի է, անկախ նրանից թե ով ինչ այ հայナス իրական պորտկումներով է հանդես գալիս եւ անդիմադիր դաշտին, քանի որ շատ են քննադատում այսպես համախմբված չլինելու չլ օրակարգ ճունենալու մեջ, ձեր քարտիկով անդիմությունը աշնանն ինչ որ գործողությունների կգնա, թե կսպասեն հերթական ընտրությունների եւ կբավարարվեն քննադատություններով։ Տեսեք, ընդհանուր առմամբ, որ ասում եք, թե անդիմությունը ինչ պետք է անի կամ համախմբվի, չէ՞։ Հասողը բար ամեն ինչը պետք է բնական պրոցես լինի։ Արեստական հնարավոր չէ ոչ մի բան արագացնել։ Ընդհանուր առմամբ որ դուք ասում եք իշխան բան մարդի գենթադրում են որ պետք է արագ իշխանափոխություն կատարվի, չէ՞։ Բայց իշխանափոխությունները աշխարհում հիմնականում կատարվում են ընտրությունների ժամանակ։ Տեսեք, Հարավահագ คอมիտեն եկավ իշխանцам ընտրությունների ժամանակ 90-91 թվականներին։ Հիշում եք այդ բանը։ 96 թվականին իշխանություն իշխանափոխության փորձ եղավ։ 2008 թվականին իշխանություն իշխանափոխության փորձ եղավ, ելի ինտրուսիան ժամանակ եղավ։ 2018 թվականի այս ապրիլյան իշխանափոխությունը ելի ինտրուսիան ժամանակ էր, երբ Սերգեյ Սարսանը ընտրվեց վարչապետ։ Եվ բալշեվիկյան հեղափոխությունը ինտրուսիան ժամանակ եղավ 17 թվականին։ Առաջին հեղափոխությունը եղավ ելի 1905 թվականին փորձը, վարթերի հեղափոխության աղամ ինտրուսների ժամանակ այսինքն արտահերտ ընտրություններ մեզը չեն իինչ եմ ուզում ասեմ որ ցորաբար բոլոր քաղաքացիների իշխանության լինում են ընտրությունների ժամանակ արտահերտ լինում է այն ժամանակ երբ որ իշխանությունը արտահերտ բան է անում եւ հասարակությունը արտահերտ որոշում է կայացնում ես է կօինակ երբ որ իանուկովիչը արտահերտ հրաժարվեց եվրոասոցիացիայից 2013 թվականի հաշնանը ժողովը արտահերտ adekvat պատասխան տվեց առանց ընտրությունների հերացրեց իրեն ուկրաինա Կամ միfor 97 թվականին Հայաստանի իշխան, իշխանության ռեկավարը արտահերթ հայտարարել էր որ պետք է եղ գնալ զիջումների Արաբաղի հարցում, այն ժամանակ հազարային պահանջ կար եւ իշխանության ներսի մարտիկ արտահերթ իրեն հերացրեցին իշխանությունից։ Այսինքն արտահերթ կարող է լինել այն ժամանակ երբ որ իշխանությունը շատ արտահերթ մի շխալ քայլ կատարի։ Սա խնդրի, սա օբյեկտիվ իրականացնում է, իսկ քաղաքական գործիչների խնդիրն է որ իհանք մոբիլիզացնեն եւ համոզեն որ ժողովրդին որ բաղ չեմ այսօր իշխանապողծունն է լինելու։ Քաղաքգետին նպատակը պետք է ազդիվ լինել եւ ինքը ազդիվ պետք է ներկայացնի թե ինչ պետք է ինչ process-ներ է գնում, այլ խնդիրը որ ես չեմ ծածարում որ արտահայտ process-ները լինեն, կապված իշխանության քաղաքականությունից, երբորդեւ եթե իշխանությունը շատ է պարակտում հասարակությունը, այդ պարակտումը օբյեկտիվորեն կարող է քրիտիկական տանի հասնել եւ օբյեկտիվորեն դա իր վրա ազդել իր բացական բանով։ Եվ այդ իմաստով ես չեմ բացառում արտահերտ գործը։ Բայց պնում, ես չեմ ըտնում, որ հիմի սпасում կա արտահերտ փոփոխության։ Որտեւ այդ PC արտահերտ քայլեր ես դեռ չեմ տեսել։ Բայց ես չեմ տեսեք ընդամենը 10 օր առաջ ոչ մեկ Բելարուսիայի մասին չեր խոսում։ Համաձայն եք։ Կամ մի ամիս առաջ, կամ ամիս ու կես առաջ Տաուշյան պրոցեսներից առաջ ոչ մեկ չեր խոսում, որ Թուրքիան այսպես մի մեծ վտանգ է սปรնում Հայաստանին։ Այս այս աստիճանի որը այնքան արագ են փոխում աշխարհին process-ները, որտեղ ոչ մեկ չի կարող կանխագուշակել, թե մի ամիս հետո կամ 10 տարի հետո ինչ է կատարվելու։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ քաղաքական ուժերը ավելի պատրաստված լինեն, ավելի կազմակերպված լինեն, ավելի հստակ օրակարգեր ունենան, որովհետև այսօրվա մեր քաղաքական ուժերը շատ հեղուկ են, բավականին լղոզված վիճակին են, ու մեջ, անհասկանալի պահանջներով են հանդես գալիս։ Եվ լայն հասարակության համար անհասկանալի է մարտիկ մեծ մի զգալի մաս դժգոհ է այսօր բա իշխանությունից, բայց չի հասկանում որ ինչ այլընտրանք են իրեն առաջարկում։ Այս դա է խնդիրը, ինչի պետք է անեն այդ ուժերը։ Ալենտրոնք առաջարկել։ Գիտեք, երբ որ դու աս՝ մի բանա որ դու դառնում ես Նիկոլ Փաշինյանի մարմնի իշխանություն ընդդիմություն, մեկ այլ բանը որ դու դառնում ես Նիկոլ Փաշինյանի քաղաքականության ընդիմություն։ Դա շատ տարբեր բաներ են։ Երբ որ դու սկսում ես Նիկոլ Փաշինյանի անձին առթի դդատել, Անդեմ ու քննադատում էс այն ժամը երբ որ ինքը ինչ քայլանում է նրան հակառակը պետք է հակառակվես, չէ՞։ Դա մի բան է։ Մարտիկ տեսնում են եւ տեսնում են որ այստեղ սկզբունք չկա։ Մարտիկ տեսնում են որ այդ մարտիկ ուղակի քաղաքական շահագրգռվածությունն են։ Բայց հիմնականում նրա որոշումները նրա վaras քաղաքականությունն են քննադատում։ Ես դոնես եմ ասում, կան ուժեր, որոնք քննադատում են իրենց որոշումներ ու ղենիշներով, բայց կան մարտիկ, որոնք քննադատեն հանուն քննադատության, այսքան դարել է երևում։ Բայց անկախ ամեն ինչից հանդրույցਾਂ մեջ կո պահանջ ոչ մենք քննադատենք, այլ այլ ընտրանք ունենալ։ Այսինքն դու այլ ընտրանք ունես, ասենք եթե դու հիմա մեղադրում ես իշխանությանը, որ ինքը ասես բաները անում։ Դու լինեիր ինչ կանեիր, դու եկայցիր, թե դու ինչ կանեիր, որպեսզի հասարակ մարդը տեսնի, որ քո પરાգայում ինք ավելի լավ կապրեր, քան հիմա է որ ինքը ապրում է։ Որ քո પરાգայում արտաքին քաղաքական այս այս հարցերում ավելի լավ կլիներ, ասենք, քան հիմա է որ կա այսա շատ կարևոր է որովհետև այս իջ խանացունը մեզ նվեր է տվել ընդդիմությանը ինքն էլ քան սխալներ առանում ինքն էլ սխալներ որ այդ աճի սխալների պարագայում ընդդիմությանը ցանկացած ընդդիմությանը դուք եք մեծ նվեր է։ Եմենք նվերի չոք տվելը ուղղակի ես չգիտեմի դա ի՞նչ է նշանակում սա է խնդիրը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ահա 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևենք մեր հետագա թողարկումներին։